Պաշտպան հովանավորն է կերամիկա ընկերությունը։ Կերամիկա ընկերությունը իր 11-ամյակի կապակցությամբ հայտարարում է. Միայն մարտի 11-ից մինչև հունիսի 11-ը ջերուցման համակարգ գնելու դեպքում կստանաք նվեր։ Համակարգի տեղադրման բոլոր աշխատանքները կիրականացվեն բացարձակապես անվճար։ Անվճար տեղադրում 15% զեղչ ողջ համակարգի համար 2 տարվա երաշխիքային սպասարկում։ Ձեռք բերեք ջերուցման համակարգ և ստացեք նվեր անվճար տեղադրում։ Կերամիկա Չարենցի 7 կատարելություն ամեն ինչում։ Տարածության դինամիկան, լույսի գույների եւ էֆեկտների օգտագործումը ժամանակակից բնակարանները վերածում են ազատ ու կենսական լույսով շնչող կացարանների։ Բարի առավոտ։ Այսօր ինտերիերի եթերում կտեսնենք նմանատիպ միջավայրի կազմակերպման մի տարբերակ, որտեղ նախասրահ, խոհանոց, հյուրասենյակ միավորված գոտիները ցանկալի ազատություն ու հարմարավետությունն ապահովող հիմնական միջոցներն են։ Կտեսնենք նաև ոչ բնակելի տարածքների հաշվին բնակմակերեսների ընդարձակման ռացիոնալ մի տարբերակ, հետագայում օրինակ մանկական սենյակի վերածելու միտումով։ Սակայն մինչ հիմնական թեմայի անդրադարձը հիշեցնեմ մեր հաղորդաշարի գլխավոր հովանավոր կերամիկա ընկերության և գերմանական Իդեա Ստանդարտ ընկերության հետ համատեղ հայտարարված մրցույթի մասին։ Մրցույթի էությունը կայանում է հետևյալում. Հարգելի դիզայներներ ու ճարտարապետներ, ուղարկեք մեզ լոգասենյակային ինտերիերների թվային լուսանկարներ, որտեղ գերմանական Իդեա Ստանդարտ ընկերության կողմից առաջարկված ապրանքատեսակները օգտագործված կլինեն օրիգինալ տարբերակներով և հաղթող ճանաչվելով հնարավորություն ստացեք 5-օրյա ճանապարհորդություն կատարել դեպի Իտալիա։ Առանձին գոտիներին ու առաջարկված լուծումներին անցնելուց առաջ, ինչպես միշտ, տեսնենք, թե բնակելի միջավայրը ինչ անհարմարություններ էր ներկայացնում, որոնք ինչ-ինչ պատճառներով չէին համապատասխանում բնակարանատերերի պահանջներին։ Հիմնական պահանջները այն էր, որ լիներ բնակարանը հարմարավետ բնակվելու համար, առանց ոչ մի ավելորդ բաների, լիներ գույները բաց, լուսավոր բնակարանը ու օգտագործվեր ողջ տարածքը բնակարանը, այսինքն չլինեին ինչ-որ ավելորդ անկյուններ կամ ավելորդ սենյակներ, որոնք որ չէին օգտագործի, որոնք հետո կդառնային ավելորդ իրերի հավաքատեղի։ Ի սկզբանե բնակարանում կային մի քանի բաց պատշգամբներ, որոնք միացրել ենք հյուրասենյակի, մանկական սենյակի, խոհանոցի հետ, այդպիսով էֆեկտիվ օգտագործել ենք տարածքը։ Նրանք նախկինում չօգտագործվող տարածքներ էին, իսկ այժմ ավելի ընդլայնված մակերեսներ ունենք։ Բացի այդ, տեղափոխվել է լոգասենյակի դիրքը, այդպիսով ավելի ռացիոնալ ենք օգտագործում։ Նաև միացրել ենք խոհանոցը հյուրասենյակին, ստուդիական տարբերակ ենք ստացել, այդպիսով կրճատել ենք դռների քանակը, միջանցքից խոհանոց, միջանցքից հյուրասենյակ և հյուրասենյակից խոհանոց։ Այսպիսով, ոչ այնքան ընդարձակ ու սահմանափակ մակերեսով բնակարանը խելամիտ վերափոխումներից հետո հնարավոր եղավ վերածել ավելի ազատ մակերեսով տարածության, ներառելով խոհանոց, նախասրահ, հյուրասենյակ, մանկական սենյակ, հիմնական ննջասենյակ և սանհանգույց։ Հաղորդման սկզբում ասացինք, որ գործ ունենք նախասրահ, հյուրասենյակ, խոհանոց միավորված գոտիների հետ, այսինքն կազմակերպած միջավայրը բաց պլանավորմամբ է։ Ասեմ, որ կազմակերպման այս մոտեցումը նախասրահի պարագայում այնուամենայնիվ ենթադրում է մասնակի փակ տարածության ապահովում, որը կստեղծի տպավորություն, թե բնակարան մուտք գործողը անմիջապես չի հայտնվում այլ գոտիներում։ Որպես այդպիսի միջոցներ նախասրահում կարող են հանդիսանալ կիսաթափանցիկ պատերը, կիսապատերը, կամարաձև անցումները կամ դեկորատիվ սյուները, ինչպես մասնավոր դեպքում։ Նախասրահը հյուրասենյակին միավորել, միևնույն ժամանակ տարանջատել կարելի է նաև բեմահարթակի միջոցով, որի մի քանի աստիճաններ ուղված կլինեն դեպի հյուրասենյակ։ Նախկինում լողասենյակը տեղավորված էր բնակարանի այս մասում, մենք մի փոքր տարել ենք մի անկողմ,
Եվ առանձնացրել ենք գոտիների, կերամիկական սալիկների միջոցով առանձնացրել ենք մի գոտի, որը համարում ենք թաց գոտի, այսինքն շեմի առջև և լողասենյակի առջև, ոպսի ասենք մաքրելը հեշտ լինի։ Նույն կոնֆիգուրացիան կրկնել ենք առաստաղին գիպսակարտոնի միջոցով։ Խորհրդային ժամանակների շինարարությունից ունենք ժառանգություն տեսանելի սյուներ և հեծաններ, որը վերացնելը, քանդելը անհնար է։ Այդ իսկ պատճառով որոշել ենք նրան ձևավորենք կերամիկական դեկորներով։ Այսպիսով, բաժանարար գիծ հանդիսացող դեկորատիվ սյունը մի դեպքում սահմանափակում է նախասրահը, մյուս դեպքում սկիզբ հանդիսանում հյուրասենյակի համար։ Նախկին բաց պատշգամբի տարածքի հաշվին ընդարձակված հյուրասենյակը, այդ կերպ կազմակերպվելով, հնարավորություն է տվել ապահովել նրանում առատ բնական լույս։ Ինչ վերաբերում է արհեստական ճանապարհով լուսավորմանը, ասենք, որ արտացոլված կամ ցրված լուսավորման տարբերակը նկատելիորեն ընդարձակում է տարածությունը։ Այս արդյունքին հասնելու համար կարելի է օգտագործել հաջորդաբար նույն հեռավորությամբ տեղային լուսատուների տեղակայման տարբերակը։ Իսկ անցանկալի այնպիսի տարեր, ինչպիսիք հեծաներն են, հյուրասենյակում օպտիմալ տարբերակ է նրանցում խորշային դարակների կառուցումը, որտեղ տեղ կգտնեն ինչպես ֆունկցիոնալ անհրաժեշտ, այնպես էլ դեկորատիվ իրեր։ Հյուրասենյակը հագեցած էր հեծաներով, այդ իսկ պատճառով հեծանին կլորավուն ձև տրվեց գիպսակարդոնի օգնությամբ։ Եվ հեծանի մեջ տեղադրել ենք խորշեր, որը լուսավոր ենք, արդեն խորշում տեղ ենք դա բարձրախոսները։ Նաև բնականի աջ կողմում էլ եղել է հեծան, այն կողմում էլ կլորավուն ֆորմա ենք տվել, վրան տեղադրել լույսեր։ Այս տարբերակով լուծելիս այլևս հեծանները չեն ճնշում, իսկ երկրորդ նշանակությունը այն է, որ տանտիրոջ ցանկությամբ հետագայում կարող է խորշերի մեջ տեղադրել ինչ-որ պարագաներ։ Բնակարանի յուրաքանչյուր գոտում մեզ հայտնի նյութերը, ֆորմաներն ու գույները համապատասխան մեկնաբանում ստանալով հուշում են նախ ֆունկցիայի, ապա տրամադրության մասին։ Մասնավոր դեպքում խոհանոցի հատակի շեղակի շարվածքով մանրահատակի հետ համադրված մոդուլային շարվածքով կերամոգրանիտը, խոհանոցային կահույքի միջնամասում օգտագործված դարչնագույն կերամիկական սալիկները, առաստաղի փայտի գերաններով դեկորը միտված են, որպեսի քաղաքային միջավայրում ստեղծվի քանթրի շնչովան կյուն։ Հյուրասենյակից խոհանոցը առանձնացրել ենք բարի կանգնակով, որպեսզի այն լինի համ միացված, համ կարծես թե առանձնացած։ Եվ որոշել ենք հյուրասենյակը խոհանոցը ձևավորել քանթրի ոճով։ Տեղադրելով էլի նույնպես թաց գոտիում կերամիկական սալիկներ, իսկ առաստաղի վրա գերաններ, որպեսզի ընդգծենք Բաղդադի պերիկրիտիա։ Իդեպ առաստաղին, օրինակ, գիպս կարտոնե սալերը փոխարինելով փայտե մեծամասշտաբ գերանաձև դեկորով, ընդգծում ենք փայտի անկրկնելի նշանակությունն ինտերիերում և ստեղծում մանսարդում կամ գյուղական միջավայրում գտնվելու պատրանք։ Խոհանոցի թաց զոնան առանձնացրել ենք կերամիկական սալիկներով և շարվածքը մոդուլային տիպի է, որպեսզի պահպանենք պանդոկային ոճը։ Նույն ոճի սալիկներ նաև տեղադրել ենք կահույքի միջնամասում։ Իսկ առաստաղին տեղավորել ենք փայտե ելուստներ։ Կահույքի գույները համադրել ենք պատերի ներկված գույների հետ։ Քանի որ բնակարանի կազմակերպման պարագայում ֆունկցիոնալ իրերի, մասնավորապես հագուստի համար օգտագործվել է պահարան խցիկների տենդենցային տարբերակը, ապա տենդենցներին վերաբերող էջում այսօր կանդրադառնանք ննջասենյակներին կից կամ առանձին տեղակայված պահարան խցիկներին։
Սովորական պահարանները զբաղեցնում են բնակարանի ընդհանուր մակերեսի 40-60%-ը։ Պահարանխցիկների լայն կիրառումն այսօր պատահական չէ։ Դրանց օգտակար ծավալը 2.5 անգամ գերազանցում է սովորական պահարանների ծավալին։ Առաջին հերթին դա պայմանավորված է շարժական կամ ծալովի դռների նախատեսմամբ, որոնք ի տարբերություն թեղկավոր դռների բացելու համար ազատ տարածքներ չեն պահանջում և դրանով իսկ մակերեսներ են տնտեսում։ Իսկ ընդհանրապես պահարանխցիկները առանձին տեղակայելու դեպքում կարող են հանդիսանալ որպես տարածքի բաժանարարներ։ Խոսելով մանկական ննջասենյակի կազմակերպումից ակնհայտ է, որ բնակարանի այս հատվածում երևակայությունը անսպառ լուծումների կարող է հանգեցնել։ Ես սիրում եմ վարդագույն ու կարմիր գույները, դրա համար էլ ես քնում եմ վարդագույն պատի մոտ, քույրիկս էլ է սիրում, բայց չի նկատել, որ ես վարդագույն պատի մոտ եմ քնում։ Այսպիսով հաջողված մանկական սենյակի էությունը կայանում է երեխայի ներաշխարհին համահունչ միկրոաշխարհի ձևավորման մեջ, իսկ իրականացման համար կարևորվում են այն նյութերը, որոնք արդյունքում կապահովեն նախ մանկական սենյակի անվտանգությունը և հետո ցանկալի տրամադրությունը։ Մանկական սենյակը ձևավորելիս այն բաժանել ենք երկու գոտիների՝ ննջարանային գոտի և դասասեղանի գոտին, որտեղ տեղադրված է դասասեղանը, նաև գրքերի պահարանը։ Օգտագործվել են անվտանգ նյութեր, այսինքն էկոլոգիապես մաքուր ներկեր։ Կահույքը ձևավորելիս ձևավորենք այն, որպեսզի չունենա սուր անկյուններ։ Զերծենք մնացել վտանգավոր սուր ծանր առարկաների տեղադրումից մանկասենյակում։ Պատերը ներկելու դեպքում մեծ է հետագայում որևէ դեկորով համալրելու հնարավորությունը, օրինակ աղջկա պարագայում թիթեռներով ու ծաղիկներով, իսկ տղայի դեպքում սիրելի մուլտֆիլմի սյուժետներով։ Պաստառները ի դեպ նույնպես հետաքրքիր պատկերների հնարավորություն են տալիս, լցնելով միջավայրը կենսախնդությամբ։ Որպես առաստաղի դեկոր կարող է հանդիսանալ սեփական մանկական երևակայությամբ կերտված և հետո համապատասխան նյութերով արտապատկերված ցանկացած առարկա կամ իրողություն։ Այս ամպերն ու արևը ես եմ նկարել իմ նկարչության տեսքով։ Այդմ ձյաձը նայել է, գույները տեսել է և վարել է։ Առաստաղը ձևավորել ենք երեխաների պատկերացումը, այսինքն ուսումնասիրել ենք երեխաների նկարչական ալբոմները և ամպերի, արևի գույները և ֆորմաները հենց իրանց պատկերացմամբ են պատրաստվել։ Այն պատրաստել ենք գիպսակարտոնից և ամրացրել առաստաղին։ Օգտագործել ենք էկոլոգիապես մաքուր ներկեր, անվտանգ։ Ի տարբերություն բնակարանի այլ վայրերում տեղադրված լուսավորությունին, այստեղի լուսավորությունը տեղային է։ Օգտագործել ենք տեսողության համար ոչ վնասող լամպեր։ Մանկական սենյակը ձևավորելիս աշխատել ենք շատ շեշտ չդնել թանկանոց նյութերի վրա, քանի որ տարիներ անց այն պետք է ձևափոխվի երեխաների մեծանալու հետ։ Եվ հիմա չունի թանկարժեք պարագաներ օգտագործել և նյութեր սենյակը ձևավորելիս։ Գունային սպեկտրը մանկական սենյակում ցանկալի է կողմնորոշել դեպի վառ կոնտրաստային գույները։ Հայտնի է, որ 4-6 տարեկան երեխաները նախընտրում են կարմիրը, վարդագույնն ու ծիրանագույնը, իսկ ավելի մեծահասակները հակված են դեպի սառը գույները։ Ցանկացած դեպքում կողմնորոշիչն իհարկե երեխայի խառնվածքն ու նախասիրություններն են։ Ա
ստացած այն, ինչ որ ուզում էի, բնականը շատ հարմարավետ է ստացվել, բնակվելու համար ընթացքում մի քանի մանր դետալներ կա, որոնք որ պետք է ավելացվի, դրանք կավելացվի, իսկ ընդհանուր առմամբ գոհ ենք աշխատանքներից ու ստացած արդյունքից։ Այսքանը, իմաստավորելով սեփական ինտերիերը, այլ ոչ թե սոսկ նրանում ապրելով, յուրաքանչյուր օրը ընդամենը գոյությունից կարող է վերածվել էսթետիկ ապրելակերպի։ Եվ վերջում եւս մեկ մրցույթ՝ դարձյալ հայտարարված մեր հաղորդաշարի գլխավոր հովանավոր կերամիկա ընկերության եւ իտալական ջակուզի ֆիրմայի հետ համատեղ։ Հարգելի մասնագետներ, դեպի Իտալիա ճամփորդելու բացառիկ հնարավորություն կընձեռվի նրանց, ովքեր 3 տարբեր լոգասենյակային ինտերիերներում ջակուզի ֆիրմայի կողմից առաջարկված 3 տարբեր մոդելները օգտագործած կլինեն օրիգինալ տարբերակներով։ Ստորև տեսնում եք հեռախոսահամարները, որոնցով զանգահարելով կարող եք տեղեկանալ մրցույթի մանրամասներին։ Հաղորդման հովանավորն է կերամիկա ընկերությունը։ Կերամիկա ընկերությունը իր 11-ամյա կապակցությամբ հայտարարում է. Միայն մարտի 11-ից մինչև հունիսի 11-ը ջերուցման համակարգ գնելու դեպքում կստանաք նվեր։ Համակարգի տեղադրման բոլոր աշխատանքները կիրականացվեն բացարձակապես անվճար։ Անվճար տեղադրում 15% զեղչ ողջ համակարգի համար 2 տարվա երաշխիքային սպասարկում։ Ձեռք բերեք ջերուցման համակարգ և ստացեք նվեր անվճար տեղադրում։ Կերամիկա, Չարենցի 7, կատարելություն ամեն ինչում։